1977 թվականից սկսած աշխարհի 5 մրցամաքներում գտնվող ավելի քան 30,000 թանգարաններ ամեն տարի մայիսի 18-ին որոշակի կարգախոսի ներքո նշում են թանգարանների միջազգային օրը ամենատարբեր միջոցառումներով։ Պետական թանգարանը միակ պատմամշակութային օջախն է, որտեղ ներկայացված է Արցախի պատմությունը հնագույն ժամանակներից մինչև մեր օրերը։ Թանգարանի ցուցադրությունը սկսվում է Արցախի բնաշխարը պատկերող հետաքրքիր տեսարաններով, որին հաջորդում է հնագիտության բաժինը։ Այստեղ ցուցադրված նյութերի մեջ ընդգրկված են բնության քարացած նմուշներ, ամենավաղ քարեդարյան գործիքներ, բրոնզե ամենատարբեր իրեր, զարդարանքներ, սպասք զենքեր, ուրարտական ժամանակներից պահպանված զարմանահրաշ զարդագոտիներով գավանոթներ։ Թանգարանում ներկայացված են հայկական, հռոմեական, արաբական, պարսկական ծագում ունեցող արծաթե և պղնձե մետաղադրամներ։ Մեծ արժեք ունի հայոց աշխարհակալ արքա Տիգրան II մեծի պատկերով մետաղադրամը։ Վստահ եմ, ձեզանից յուրաքանչյուրը գիտի Տիգրան Մեծի մասին։ Արքա ու Մորոք Հայաստանը դարձել է ժամանակի գերհզոր տերություններից մեկը։ Մերթվարկությունից առաջ-առաջին դարում նա կառուցել է պատմական արժեք ունեցող 4 Տիգրանակերտ քաղաք, որոնցից մեկը Արցախում։ Հետաքրքիր է, ինչպիսին է Տիգրանակերտի բնակիչների կյանքը Տիգրան Մեծի օրոք։ Ինչ հետաքրքրություններ ունեին, ինչ զբաղմունքներ։ Երանի կարողանայինք տեղափոխվել և ծանոթանալ այն ժամանակվա Տիգրանակերտի կյանքին։ Կախարդական փայտիկ։ Չէ, չի կարող պատահել։ Իսկ եթե կարելի է փորձել։ Տիգրանակերտի հնագիտական թանգարանը գործում է մեր թվարկությունից առաջ-առաջին դարում Տիգրան Մեծի հիմնադրած Տիգրանակերտ քաղաքի տարածքում գտնվող 18-րդ դարի ամրոցում։ Թանգարանն իր մեջ ամփոփում է Տիգրանակերտի վերջին 4 տարիների պեղումների արդյունքում հայտնաբերված գտածոների որոշ մասը՝ մոտ 200 իր։ Հատկապես արժեքավոր է 5-6-րդ դարերին վերագրվող կավե այս սկավառակը, որին երեսին շրջանակի մեջ փորագրված է հավասարաթև խաչ, իսկ մյուսին՝ տղամարդու դիմապատկեր հայերեն արձանագրությամբ։ Թանգարանը բաղկացած է երկու սրահներից, առաջին սրահը կոչվում է առաջին հազարամյակի սրահ, որն իր հերթին բաժանվում է երկու մասի՝ Նոր Հայկաջուր և Նոր Կարմիրավան։ Առաջին սրահը այնտեղ ցուցադրվում է պեղումների ընթացքում գտնված նմուշները Նոր Կարմիրավանից և Նոր Հայկաջրից, իսկ երկրորդ սրահը արդեն բուն Տիգրանակերտի մասին է։ Պեղումներ Տիգրանակերտի տարածքում սկսվել են 2005 թվականից Համլետ Պետրոսյանի գլխավորությամբ։ Յուրաքանչյուր տարի ամառային ընթացքում կատարվում են պեղումներ և այն տևում է մոտ 45-ից 55 օր։ Վերջին տարիներին Տիգրանակերտում պեղումների ժամանակ հյուսիսային պատի մոտ հայտնաբերվել է կարասային թաղում։ Դատելով կարասի մեջ եղած նյութերից կարելի է ենթադրել, որ թաղումը վերաբերում է մեր թվարկությունից առաջ 2-3 դարերին, այսինքն հանգուցյալը ապրել է Տիգրանակերտի ամրոցի կառուցումից 300 տարով ավելի վաղ։ Հանգուցյալի աճյունի հետ նրված էին նաև նետի ծայր, փոքր ուլունքներ, սափորներ և ոսկե զարդեր։
Իդեպ նման կարասային թաղում հայտնաբերվել է նաև Կրկժանի տարածքում, որի գտածոները պահվում են Արցախի պետական պատմաերկրագիտական թանգարանում։ Տվյալ կարասը թվագրում է Քրիստոսից առաջ 4-րդ դար, նմանատիպ կարասների մեջ կարասային թաղումներ էին անցկացվում, հանգուցյալին կիսանստած էմբրիոնի դիրքում տեղադրում էին կարասի ներսում, այսինքն այն միևնույն դիրքում, ինչպես որ մարդ լույս աշխարհ է գալիս, միևնույն դիրքում էլ պետք է հեռանար կյանքից, իսկ կարասը իր այսինքն չափերով, ձևերով նմանվում է մոր արգանդի կամ ձվի, այսինքն էլի նույն ծնունդի ու մահվան խորհուրդն է խորհրդանշում։ Եվ տվյալ կարասը գտել են Ստեփանակերտի մոտակայքի դամբարանադաշտում, կարասի ներսում գտել են մարդու կմախ կիսանստած էմբրիոնի դիրքում, ինչպես նաև հետևյալ զենքերը, տեսեք, այս երկու գուրձերն ու կացինը գտել են կարասի ներսում հանգուցյալի հետ մեկտեղ։ Տիգրանակերտը հրաշքների քաղաք է, այն գրավում է իր յուրօրինակությամբ։ Եվ ինչքան էլ ցանկանանք ներկայացնել այն իր ամբողջ հմայքով, եթե դուք այստեղ չեք եղել, ամբողջության պատկերացում կազմել չեք կարող։ Ուստի եկեք և համոզվեք ինքներդ։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։ Վայելեք, կհանդիպենք։